Ռուսհայկական համալսարանում այս օրերին միջազգային շփումների նոր էջ բացվեց։ Բուհը հյուրընկալեց Օմանի սուլթանության պաշտոնական պատվիրակությանը։ Աշխատանքային այցով համալսարան էր ժամանել սուլթանության ազգային թանգարանի գլխավոր քարտուղար Ջամալ Ալ-Մուսամին, որը համագործակցության համար կարևոր դեր կխաղա կրթության և մշակույթի ոլորտներում։ Այցի շրջանակներում ուսանողները մեծ հետաքրքրությամբ բաց դասախոսություն լսեցին։ Միջոցառման ընթացքում ներկաներին ողջունեց համալսարանի գիտության գծով պրոռեկտոր Պարգև Ավետիսյանը։ Իր խոսքում նա ընդգծեց նման հանդիպումների նշանակությունը ակադեմիական կապերի ընդլայնման, փորձի փոխանակման և ուսանողների համաշխարհային ակադեմիական օրակարգի մեջ ներգրավելու համար։ Հյուրը իր ելույթում անդրադարձավ Օմանի սուլթանության զարգացման պատմական փուլերին, ներկայացրեց մշակութային ժառանգության պահպանման քաղաքականությունը և թանգարանային ոլորտի առանձնահատկությունները։ Հատուկ շեշտադրեց ավանդույթների նկատմամբ հարգանքը, ազգային ինքնության պահպանումը և միջազգային երկխոսության դերը։ Այցելությունը կազմակերպվել էր Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հրավերով։ Սա ևս մեկ կարևոր քայլ էր կրթական ու մշակութային կապերի ամրապնդման համար։